Ողջույն, ես Քրիստինան եմ Վալբերիսազոն հարթակներում սերտիֆիկացված մասնագետի մեջում դու կգտնես ամենաթարմ ու ամենաակտուալ ինֆորմացիաները։ Դե ի՞նչ գնացինք։ Այսօր եկել եմ քեզ պատմելու ամենակարևոր ինֆորմացիան, որը վերջին շրջանում ամենաթարմացվածն է։ Օզոն հարթակը նույնպես Վալբերիսի նման թույլ է տալիս, որպեսզի դու սկսես քո բիզնեսը Հայաստանի Հանրապետությունում և բացես սպասարկման կետ։ Բայց ի տարբերություն Վալբերիսի, Օզոնը քեզ տրամադրում է 6 ամիս ժամկետներով գումար, բացի քո ամսական շրջանառությունից, որը որ կլինի քո սպասարկման կենտրոնում, բացի այդ աշխատավարձից, նաև Օզոնը քեզ տրամադրի 6 ամիս ժամկետով մոտավորապես 400,000 ռուբլուց ավելին գումար։ Դու միաժամանակ կստանաս երկու ֆինանսական միջոցներ։ Լայքի իր այս պոստը, երբ հասնենք 50 լայքի, ես մանրամասն ինֆորմացիա կտեղադրեմ, թե ինչպես պետք է այդ ամենը կատարվի, ինչ պարագայում Օզոնը քեզ կտրամադրի գումար և ինչքան ժամանակ դու կվատնես այդ ամենը բացելու և կազմակերպելու համար։ Միայն մի գաղտնիք բացեմ, երբ որ սպասարկման կետ ես բացում Վալբերիսում, Վալբերիսը քեզ ֆինանսական միջոցներ չի տրամադրում և քեզ անհրաժեշտ է մոտավորապես 50 քառակուսուց ավելի տարած։ Օզոնի պարագայում Օզոնը քեզ տրամադրում ֆինանսական միջոցներ 6 ամիս ժամկետով և բնականաբար պետք է իր քառակուսիները լինի 25-ից մինչև 30 քառակուսի։ Օզոնը իրոք էնպես անում, որ մարդիկ ներգրավեն այս ամենի մեջ և ստեղծեն իրենց բիզնեսը։ Դե ի՞նչ, երբ հասնենք 50 լայքի, ես կտեղադրեմ հաջորդիվ ամենակարևոր ինֆորմացիաները և կասեմ, թե երբ է սկսվում մեր դասընթացները։ Դե ի՞նչ, գնացինք։